Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր պատրաստում ենք շատ համեղ սալ։ Սալ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է խոզի սալը, ես նախընտրում եմ մսային շերտով լինի սալը, այս դեպքում ավելի համեղ է ստացվում, բայց եթե դուք նախընտրում եք ուղակի միայն սալ լինի առանց մսային շերտի, կարող եք նաև պատրաստել այդպես։ Այստեղ կա 500 գրամ սալ, ես այն կկիսեմ և 2 տարաների մեջ կտեղափոխեմ։ Ահա, կիսեցինք, հիմա տեղափոխենք տարաների մեջ, այնուհետև մնացած պրոցեսին անցնենք։ Ավելացնում ենք 1 թեյի գթալ աղ, այստեղ իմ ձեռքին 1/2 թեյի գթալն է, դրա համար 2 անգամ եմ ավելացնում, իսկ հիմա դանակով պետք է մի լավ ծակծկել, ահա այսպես, բոլոր կողմերից լիքը ծակծկում ենք, հիմա շրջենք կողքերն էլ ծակծկենք, նայեք այսպես, զգուշությամբ, հիմա մյուս կողմը, ահա, այս ձևով աղը ավելի լավ է քաշում իր մեջ, այսպես ծակծկելով, հիմա ձեռքով աղը տարածում ենք ամբողջ երկայնքով մեկ, կողքերով մեկ, որպեսզի ավելի լավ տարածենք ձեռքով այսպես, նայեք, ահա, բոլոր կողմերով, այս մեկը լավ է արդեն, անցնենք մյուսին, ավելացնում ենք կրկին աղ, այստեղ արդեն նշել էի, որ իմ ձեռքին 1/2 թեյի գթալն է, 1/3-ին 1/2 թեյի գթալ ավելացնելուց հետո ծակծկեցի սալը, հիմա կողքերն եմ ծակծկում, այնուհետև մյուս 1/3-ին նորից ցանում եմ 1/2 թեյի գթալ աղ և ծակծկում։ Այստեղ ունենք 6 պաչ սխտոր ճզմած վիճակում, կիսում ենք և ավելացնում սալին։ Ահա, հիմա պետք է տարածել կրկին ամբողջ մակերեսով, բոլոր տեղերով չենք մոռանում նաև կողքերը, ահա, հիմա այս մյուսը, անպայման լավ տարածեք սխտորը, բոլոր կողմերով, այս մյուսն էլ վերջացրեցինք, փակում ենք տարաները և դնում ենք սենյակային ջերմաստիճանում 2 օր, պետք չէ շատ սառը տեղ լինի կամ շատ տաք տեղ լինի, այլ միջին, ահա, 2 օր անց այս տեսքը ունի, մի փոքր կանաչավուն երանգ է ստացել սխտորը, բայց այս երանգից ոչ մի խնդիր չի առաջանա, այնպես որ կարող ենք շատ հանգիստ օգտագործել, ահա այս մյուսն էլ, տեսեք, մի փոքր էլ ջուր է դուրս տվել, պետք է այսպես լինի, նայեք, ահա, օգտագործելու ենք ալեպի պղպեղ, սև պղպեղ և պապրիկա, ես ունեմ այսպիսի տարա, հիմա կավելացնեմ ամեն մեկից 1 թեյի գթալ, արդեն իսկ սկզբում նշել էի, որ իմ մոտ 1/2 թեյի գթալն է, հիմա ամեն մեկից 2 ական կլցնեմ և կխառնեմ, այս տարբերակով երբ որ մեկ այլ տարայի մեջ լցնում եք և խառնում, ավելի հավասարաչափ է լինում, խառնված է լինում հավասարաչափ և երբ որ սալի վրա ենք ավելացնում, ավելի հավասար կերպով է տարածված լինում համեմունքները։
տեղափոխենք տախտակի վրա եւ կցանենք համեմունքները։ Չենք մոռանում բոլոր կողմերին ցանել։ Հիմա այսպես տախտակի վրա մնացած բոլոր համեմունքները նույնպես ծալի վրա ենք լցնում, այսպես շարժումներով, ահա, չենք թողնում, որ մնա տախտակի վրա, այլ բոլորը հիմա արդեն սալի վրա է։ Տեղափոխում ենք կրկին փակվող տարայի մեջ, և այնուհետև կդնենք սառնարան 4-ից 6 օր։ Ինչքան շատ երկար է մնում, այնքան ավելի համեղ է լինում սալը։ Ահա եւ պատրաստ է մեր սալը։ Հիմա կկտրենք։ Նայք, ահա այսպիսի տեսք ունի, շատ համեղ է իրոք, նայք, ահա, ահա և մյուս կտորն էլ, անկեղծ ասած արդեն մենք համտեսել ենք այս մյուս կտորից, բավականին շատ համեղ է ստացվել, հիմա նորից կկտրեմ այս մյուսից էլ, իդեպ սալը ավելի լավ է բարակ կտրտել, որովհետև բարակ հաճելի է ուտել, քան հաստ տարբերակով կտրտած։ Ահա, մեր սալը պատրաստ է, մնում է համտեսենք։ Այս հացը նույնպես իմ թխածն է, շուտով իմ YouTube-յան ալիքում կտեղադրեմ տեսանյութը, իսկ սալը ասեմ, որ համտեսել ենք շատ համեղ է, մնում է բրդուճ անել հացով և վայելել զեյթունով ու համեղ վարունգի թթույով։ Կարծում եմ ձեզ դուր եկավ այս տեսանյութը։ Եվ իհարկե ասեմ, որ ինչ որ էլ պատրաստեք, պատրաստեք սիրով, սիրով պատրաստվածը ամենահամեղն է ստացվում։ Եթե հավանել եք տեսանյութը, սեղմեք լայք, եթե նոր եք ալիքում, անպայման բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակին, որպեսզի ստանաք ծանոթություն նոր տեսանյութերի։ Շնորհակալություն, որ դիտում եք իմ տեսանյութերը, ստեսություն, կհանդիպենք շուտով։